Այդ ծորենի առաջին հացը ես կուտեմ, մեկնաբանություններից մեկում գրել է էկոնոմիկայի նախարարը, որը գիշերով դիմավորում էր ծորենով բեռնված առաջին վագոնները։ Բարի ախորժակ, բայց արժե արդյոք։ Այդ ծորեն, ինչպես արդեն չենք կասկածում, նախատեսված չէ մարդու սեղանի համար, այն կերամթերք է անասունների համար։ Ես այդպես էլ չհասկացա երեք այդ ծորենային վայնասունի հեղինակներին հիմնականում ի՞նչն էր մտահոգել, որ ծորենը 4-րդ կարգի է եւ իրենք չեն կարող ուտել, որ ասենք անասնակերա եւ անասունները պետք է ուտեն, էհա, պարտադիր է ամեն ինչ դուք ուտեք, որ շնորհակալ լինեք։ Իշխանությունները մոռանում են, որ ծորենի շուրջը այս այսպես կոչված վայնասունը բարձրացավ հատկապես իրենց պատճառով, հորթային հրճվանքի հետևանքով եւ իրադարձությունը պատմական ներկայացնելու իրենց ջանքերի շնորհիվ, առավելապես։ Որևէ մեկը կրկնում եմ, նման առևտրին, բաց սահմաններին դեմ չի։ Շատ կարևոր է հասկանալ ինչի դիմաց ինչ ենք զիջում։ Այս հարցն է, որ իշխանությունը այսպես խառնաշփոթ է ստեղծել եւ տպավորությունն է, որ Հայաստանի ժողովուրդը սոված նստած էր, Ադրբեջանից փրկության դուռ բացվեց։ Հենց այս անբնական քարոզչությունն է, որ մարդկանց մոտ ծնելա կասկածներ, շատ լուրջ կասկածներ, որտեղ սովորաբար նման բաների Նիկոլ Փաշինյանի իշխանությունը գնում է, երբ որ շատ լուրջ զիջումներ պետք է անի։ Պատմական է արդյոք այս իրադարձությունն այսօր։ Հացի եւ խաղաղության համատեքստում իշխանությունները պնդում են, որ այո, այդ գնացքը խաղաղության մունետիկն է։ Սա օգոստոսի 8-ին Վաշինգտոնում հաստատված խաղաղության գործնական արտացոլումն է արդեն հողի վրա եւ տնտեսական ամենաառաջին ըստ էության արդյունքներից մեկը։ Սա իհարկե որպես փաստ սա դրական է, բայց այստեղ արդեն առաջանում են բայցերը։ Դա ներկայացնել որպես ապաշրջափակում մեղմ ասած բարեխիղճ մոտեցում չի։ Դա ապաշրջափակում չի, որովհետեւ իհարկե այդ ուղղությամբ քայլ կարելի է համարել։ Բայց մյուս կողմից սա ինստիտուցիոնալ լուծում չի եւ հիմնված է բացառապես Ալիևի այսպես ասած բարի կամքի վրա, հա։ Կարելի է ասել, որ կարևոր չէ թե ինչ է եկել, ծորեն, թե անգամ ծորենի թեփ, կարևոր է, որ գործարկվել է ճանապարհը։ Ընդհանրապես, եթե ճանապարհները դիվերսիֆիկացվում են, այդ լավ է։ Մենք չենք ասում, մենք հաստորի այսօր անասնակերա եկե վաղն է կգա բարձակակ ծորեն, դա արդեն կյանքը ցույց կտա, բայց պարզ է, չէ, որ եթե ճանապարհները դիվերսիֆիկացվում են, նշանակում է, որ պետությունը բացվում է, այսինքն լավ է, հնարավոր է գնիչեցում լինի, հնարավոր է տարբեր բաներ։ Իսկ ապաշրջափակում եղել է, դիվերսիֆիկացիա եղել է։ ծորենն է եկել։ Դե, ասենք, եթե մի քանի վագոն ծորեն է եկել Ադրբեջանի տարածքով, դա դիվերսիֆիկացիա է։ Ժամանակ ինչու չեն գալիս բարձր։ Դա դիվերսիֆիկա, ես նշեցի դիվերսիֆիկացիա ինչ կարա լինի, դիվերսիֆիկացիա կարա լինի կամ ճանապարհների, կոմունիկացիաների ապաշրջափակում կարա լինի այն պարագայում, երբ որ միաժամանակ բացվեն բոլոր ենթակառուցվածքներն ու ճանապարհները։ Սա համարել պատմական իրողություն, սա համարել ուռճացնել եւ այլ, այն պարագայում, որ Ադրբեջանը, կրկնում եմ, եթե դուք լսել եք Ադրբեջանի պաշտոնյաների, ուրեմն եւ վերջին Ջեյհուն Բայրամովի ուրեմն ասուլիսը եւ նաեւ ԱԳՆ-ի խոսնակի ուրեմն հայտարարությունը խոսում է Հայաստանի Հանրապետությունից հերթական պահանջներ ներկայացնելու եւ այդ պահանջները բավարարելու մասին։ Իշխանությունները կեղծում են նաեւ սա Վաշինգտոնյան համաձայնագրերի հետ կապելով, ասում է Սուրեն Սուրենյանցը։ Վագոնների մուտքի համար կարծես թե ոչ թե արևմտյան, այլ հյուսիսային քամին է բարենպաստ եղել։ Ադրբեջանի կողմից տարանց Հայաստանի համար նախատեսված բեռների տարանցման խոչընդոտների վերացումը հաջորդել է ոչ թե Վաշինգտոնյան համաձայնություններին, այլ մոտավորապես 1 ամիս առաջ Դուշանբեում տեղի ունեցած ԱՊՀ երկրների գագաթաժողովին եւ դատելով Օվերչուկի հրապարակային պարզաբանումներով, դատելով արևմուտքի բավականին սառ արձագանքից, սա ռուսական նախաձեռնություն է։ Հիմա կդժվարանամ ասեմ ռուս-ադրբեջանական նախաձեռնություն է, թե դրան մասնակից է ինչ-որ ձևով նաև Հայաստանը, բայց դատելով են հանգամանքից, որ վերջի ճեպազորություն Նիկոլ Փաշինյանը տարանցման պարամետրերի մասին հստակ պատասխաններ չէր կարողանում տալ։ Ես ենթադրում եմ, որ սա ավելի շատ
Մոսկվա եւ Բաքվի համաձայնություններն էլի այդ համաձայնություններին դեկորացիայի կարգավիճակով, ինչպես Վաշինգտոնում էր, մասնակցում է Հայաստանը։ Ոչ մի համեմատություն չի կարող լինել Արցախյան առաջին պատերազմի օրերին Թուրքիայից ներկրված Ցորենի օրինակի հետ։ Դա այլ էր իրավիճակը, դա իրոք դիվանագիտական փայլուն աշխատանքով վաստակված հաց էր, ոչ թե անասնակերը աչքակապությամբ հաց ներկայացվող բեմականացում։ Դա կարելի է դիվանագիտական հաջողություն համարել։ Սրա դիվանագիտական հաջողությունը խիստ վիճահարույց է, որովհետև դու տալիս ես անխոչնդոտ ճանապարհ, որը միջազգային տերմինոլոգիայով միջազգային տրամաբանություն է ենթադրում, դիմացը ստանում ես մի հատ ժեստ, որի հեղինակը երբ ուզի այդ ժեստը քո համար կչեղարկի։ Թերևս ճանապարհի կարևորությունը որևէ մեկը չի նվազեցնում, սակայն շոուն իշխանությունները շարունակում են գնալով ավելի ու ավելի անհամ դարձնելով այդ ցորենը եւ տգեղ դարձնելով այդ քարոզչությունը։ Շակի Ավոյան, Հրապարակ։